Մեր երկրի հայտնի սահմանադրագետներն են ասում, իրենցից շատերը մասնակցել են սահմանադրության ստեղծմանը։ Եւ մեր ծրագիրը հետեւյալն է. ընտրություններից 20 օր անց Ազգային ժողովի առաջին նիստին անմիջապես հանդես կգանք համապատասխան օրենսդրական փոփոխության որոշմամբ։ Ժողովրդի վստահությամբ եւ Ազգային ժողովի մանդատով, որ թույլ տանք միայն մեկ Հայաստանի քաղաքացիություն ունեցող ցանկացած անձի դառնալ Հայաստանի վարչապետ։ Այդ ժամանակ Սամվել Կարապետյանը կլինի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մենք վստահ ենք, որ բոլորս միասին շրջելու ենք մեր զարգացման անիվը, վստահ ենք, որ հաղթելու ենք ու վստահ ենք, որ կառուցելու ենք այն Հայաստանը, որի համար բոլորս պայքարում ենք։ Եվ հիմա մենք անում ենք պատմության մեջ չտեսնված մի բան։ Պատրաստել ենք անակնկալ, երկրի ապագա առաջնորդի ուղերձը կկարդա Սամվել Կարապետյանի փաստաբանը արհեստական բանականության օգնությամբ։ Ոչինչ չի լռեցնի մեր ձայնը եւ չի բանտարկի մեր ազատությունը։ Հայաստանի հաջորդ առաջնորդը։ Խնդրեմ։